ավելի մոտ եվրոպական արժեքներին, մշակույթին ու հնարավորություններին, քարտեզագրելով Եվրոպական միությունը։ Եվրոպական օրեր 2026 միջոցառումների շրջանակում Գյումրիում 11 տաղավարներում ներկայացվել են Եվրոպական միության երկրներն ու հնարավորությունները, որոնք ընձեռում են վերջիններս։ Մայիս ամիսը հայտարարված է ոնց որ Եվրոպայի օր եւ տարբեր ժամանակահատվածներում, տարբեր համայնքներում տեղի են ունենում տարբեր միջոցառումներ եւ մեր նպատակն է եւս մեկ անգամ, այո, Եվրոպական միության մշակույթին ծանոթացնելը, արժեքները տարածելը Եվրոպական միության եւ հնարավորությունների մասին տեղեկացնել երիտասարդներին։ Միջոցառումը կազմակերպվել էր Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության կողմից Եվրաակումբ Գյումրիի շրջանակներում Հայաստանում Erasmus+ երիտասարդություն եւ Եվրոպական համերաշխության կորպուս ծրագրերի տեղեկատվական կենտրոնի Երիտասարդ եվրոպական դեսպաններ նախաձեռնության եւ Գյումրու համայնքապետարանի համագործակցությամբ։ Միջոցառումն ուներ ինտերակտիվ քվեստի ձևաչափը։ Տարբեր երկրներն են Եվրոպական միության ներկայացված իրենց մշակույթով, տարբեր առանձնահատկություններով, ձևավորվելու են խմբեր եւ երիտասարդները խմբերով մասնակցելու են մրցույթ խաղի, որի արդյունքում պետք է պատասխանեն տարբեր հարցերի, անցնեն տարբեր առաջադրանքներ եւ փորձություններ։ Թիմերով պետք է մոտենան տվյալ տաղավարին, առաջադրանքը կատարեն, վաստակեն համապատասխան դրոշը եւ փորձեն Եվրոպական միության քարտեզը ամբողջացնել դրոշներով ամենաարագը եւ հաղթող թիմեր են ունենալու։ Առաջին 3 թիմերը, ովքեր ամենաարագը կհավաքեն քարտեզը, կհաղթեն։ Կազմակերպիչների խոսքով Եվրոպական միությունը երիտասարդների համար ստեղծում է բազմաթիվ հնարավորություններ վերապատրաստումների, կամավորական աշխատանքի, միջազգային փոխանակումների եւ ոչ ֆորմալ կրթության ծրագրերի միջոցով, որոնց հայ երիտասարդները եւս կարող են մասնակցել։ Տեղի երիտասարդությանը ավելի հասանելի դարձնել Եվրոպական միության կողմից ընձեռվող հնարավորությունները, հատկապես Erasmus+ ծրագրի շրջանակներում եւ ոչ ֆորմալ կրթության շրջանակներում ծրագրերը իրականացվող, ու նաեւ կարեւոր է, որ երիտասարդները պատկերացնեն եւ հասկանան Եվրոպան, Եվրոպական միությունը այլ տեսանկյունից։ Մենք կազմակերպել ենք Եվրոպայի օրվան նվիրված այս միջոցառումը, որպեսզի երիտասարդներն ավելի լավ ճանաչեն Եվրոպան, ավելի տեղեկացված լինեն դրա մասին, ինչպես նաև հնարավորություն ստանալ բացահայտելու աշխարհն ու հետագայում ցանկանան ճանապարհորդել։ Միջոցառման ավարտին ամենաարագ ու հաջող թիմերը ստացել են անակնկալ նվերներ։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։